Մտածում ես ինչ ես անում։ Լավ չեմ մտածում ես, ում ես իմ դեմ հանում։ Հենց է Տալև ջան, ես ամեն ինչ արեցի, որ իրան քո դեմ չհանեմ։ Նախ սկսենք նրանից, որ դու Ժանոյին պիտի չընդունեիր, իմանալով, որ ինքը մենակ է եկել քեզ մոտ։ Ես հետո իմացա, որ ինքը մենակ է եկել։ Լավ արեցիր, իմացար, բա ինչի բերանդ բացեցիր ավելին, քան պետք էր։ Հակառակը, ես ամեն ինչ արել եմ չբացելու համար։ Չեմ հասկանում, Սլավ, եթե դու ամեն ինչ արել ես, որ բերանդ չբացես, բայց ո՞նց եղավ, որ Ժանոն հասավ Ալիկի մոտ։ Ես Ալիկի պատմությունը պատմեցի թեթևի մեջ նրա համար, որ դուրս գայի Ժանոյի ստեղծած ֆորոգայթից։ Տեր ջան, ողն կլինուս, ինքս դու պիտի առաջ էր կանգնացրել, եթե ես իրան մի քիչ ճիշտը չասեի, ինքը ինձ չէր հավատա։ Դու գիտես, ես էլ լավ գիտեմ, ինքը միամիտ տղա չի։ Լսի, Սլավ, դու Ալիկին ընդհանրապես պիտի չհիշատակեիր։ Լև ջան, մեծություն ջան, բա խո ճիշտը չէի պատմելու, դրանց հետո դու ինձ կներեիր, ես ինքս ինձ չէի ների, խո չէի կարա դավաճանեի քեզ։ Իսկ ինչ կլիներ քեզ հետ, եթե դու դավաճանեիր ինձ։ Էլ չէի սպասի քո պատժելու, ես ինքս ինձ կպատժեի։ Լավ, տեսնեմ հիմա ես ինչ եմ ասելու Ժանոյին, որ համոզիչ լինեմ։